решений и помочь людям, которые оказались трудные. Պատերազմից հետո ՀԱՊԿ առաջին գագաթնա ժողովում Պուտինը կոչ արել աջակցել Փաշինյանին։ Հայաստանի վարչապետը բարձրացրել է գերիների փոխանակման հարցը։ И унижение их достоинств. Հայկական կողմը շուրջ 100 գերու մասին տվյալ ունի, այդ թվում մոտ 40 քաղաքացիական անձինք։ Երևանը պատրաստ է բոլորը բոլորի դիմաց սկզբունքին։ Այսօրվանից վերածվում են հավաքների Հայաստանից դուրս գալու, ինչպես նաև հրապարակումների արգելքները։ Ռազմական դրությունը, սակայն, դեռ կպահպանվի։ The vaccine will begin to be made available across the UK from next week. Մեծ Բրիտանիան հաջորդ չափատվանից սկսում է կորոնավիրուսի դեմ պատվաստումները, Եվրամիություն առաջին չափաբաժինները կհասնեն մինչև ամանոր։